Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանի աշխատակազմի իրավախորհրդատվական վարչության գլխավոր մասնագետը դատի է տվել Սահմանադրական դատարանին։ Մեզ հայտնի դարձավ, որ Տիգրան Ալեքսանյանը դիմել է Հայաստանի Հանրապետության վարչական դատարան և պահանջել է, որ դատարանն անվավեր ճանաչի Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանի աշխատակազմի ղեկավար Էդգար Ղազարյանի որոշումները։ Իսկ ինչ է տեղի ունեցել։ Մեզ հայտնի դարձավ, որ Էդգար Ղազարյանը Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանի աշխատակազմի իրավախորհրդատվական վարչության անհատական դիմումների վերլուծության բաժնի գլխավոր մասնագետ Տիգրան Ալեքսյանյանի նկատմամբ կարգապահական տուժեր է կիրառել, ինչի արդյունքում Տիգրան Ալեքսյանը դիմել է դատարան։